ԼՂՀ վաստակավոր իրավաբան, բազմաթիվ գիտական հոդվածների հեղինակ, ծնունդով թաղավարտից Վլադիմիր Հովսեփյանը վաղուց էր մտադիր հայրենի գյուղի մասին գիրք գրել։ 10 տարվա աշխատանքն ու ուսումնասիրությունները թղթին հանձնելու ցանկությունը որոշում դարձավ Արցախյան երրորդ պատերազմից հետո, երբ սիրելի ծննդավայրը երկփեղկվեց և նրա բարձրադիր հատվածը մնաց թշնամու վերահսկողության ներքո։ Ուրախ է հեղինակած գրքի լույս ընծայմամբ, բայց հոգին հանգիստ չի վիրավոր թաղավարտի համար։ Բոլոր առումներով թեթևացած չեմ զգում, որովհետև գյուղի հիմնական մասը մնացել այնտեղ, այնտեղ է մնացել մեր նախնիների գերեզմանները, մեր հայրական պապենական տունը, շատ ու շատ հուշարձաններ, շատ ու շատ բնակավայրեր։ Աշխատության մեջ ներկայացվում են թաղավարտ անվան ստուգաբանությունը, աշխարհագրական դիրքը, բնակավայրի բազմադարյա պատմությունը, բնական ու պատմական հուշարձանները։ Նյութերի հավաքագրման գործում Վլադիմիր Հովսեփյանը մեծ աշխատանք է կատարել։ Եղել ենք Էջմիածնի Հայաստանի Հանրապետության ազգային արխիվում, Էջմիածնի արխիվում, կուսակցական արխիվում, հանրապետական արխիվում, Մարտունու շրջանային գյուղական արխիվում, բազմաթիվ մասնագիտական գրականություն ենք օգտագործել, մեր պատմիչների աշխատությունները, այդ թվում ռուսական գրականություն, գեղարվեստական, մասնագիտական, տարբեր աղբյուրներ, 19-րդ դարի բոլոր մամուլի օգտվել ենք, որտեղ գրված է գյուղի մասին։ Չգերագնահատելով իր խմբագրական աշխատանքը, Միքայել Հաջյանն ասում է, որ գրքի հեղինակի հետ մշտական հաղորդակցության մեջ են եղել, արդյունքը գոհացնող է։ Բաժիններ են ավելացվել, կոնկրետ որոնք ես եմ խորհուրդվել, և ինքը ընդունել է միանգամայն սիրալիր և գտել է, որ ճիշտ է, և գիրքը ստացվել է։ Գիրքը արժեքավոր նյութ է հատկապես թաղավարտցիների համար, ովքեր գրքի միջոցով հաղորդակից կլինեն գերության մեջ գտնվող հայրենի գյուղի պատմությանը։ Առանցին գլխով անդրադարձ կան նաև Արցախյան երրորդ պատերազմին, թաղավարտի պաշտպանությանն ու գյուղի հերոսներին։ Մարտական գործողությունները վերհիշելով նկարագրեցինք և այդ տվյալները տրամադրեցինք պարոն Հովսեփյանին, և ինչքան նկարներ ունեի պատերազմի հետ կապված, դրանք ևս փոխանցեցի, որպեսզի հնարավորության սահմանում կարողանանք արձանագրել այդ ամենը, որը արդեն պատմության գիրքն է անցել։ Թաղավարտի մասին հուշապատումը գրվել է քնարական շնչով։ Հեղինակը նաև իր խոհերն է զետեղել ու նաև այլոց ձոները ուղված հայրենի թաղավարտին։ Հայրենական վիրավոր թաղավարտ աշխատությունը Վլադիմիր Հովսեփյանի կողմից հայրենի գյուղին և առհասարակ Արցախ աշխարհին նվիրված մի գեղեցիկ կոթող է, մի հիշարժան կոթող է, որը փաստորեն սերունդների համար չեմ կասկածում սեղանի գիրք է դառնալու։ Գիրքը իրոք մեր գյուղի համար, ինչպես նշվեց, և հուշարձան է, և ազնագիր։ Եվ ուզում եմ բոլոր նրանց անունից, թաղավարտցիների անունից, տարահանվածների անունից, իմ շնորհակալություն ասել հեղինակին, հրապարակիչին, բարերարին, և ինչու՞ չէ նաև նրանց անունից, ովքեր այդ գրքերը ստացել են։ Թաղավարտի գործարար Բորիս Բալայանի հովանավորությամբ տպագրված 300 օրինակի առաջին հասցեատերը զոհված թաղավարտիների ընտանիքներն ու հարազատներն են։ Հայրենական չվիրավոր թաղավարտ գիրքը դիրքապահ գյուղի պատմությունն է, իր հերոսականությամբ, ողբերգականությամբ ու նաև լուսավոր լավատեսությամբ։ Իհարկե, երբ որ գյուղը լրիվությամբ ազատագրվի, այն ժամանակ մենք մեզ թեթևացած կզգանք և նոր գիրքը գրենք, վերադարձ, լուսավոր թաղավարտ։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, Օր Լրատվական։